Արտյոմ Տատևոսյանը շուրջ 20 տարի ապրել է Ռուսաստանի Դաշնությունում։ Երկրից մեկնել էր, երբ Հայաստանում 90-ականներն էին։ Հետո տարիներ շարունակ լինելով դրսում զգացել էր, որ կյանքում ինչ-որ շատ կարևոր բան պակաս է։ Երբ որ արդեն ամուսնացա, երեխաներ ունեցա, զգացա, որ ես շատ մեծ բան եմ կորցնում, շատ կարևոր բանից եմ իմ երեխաներիս զրկում, դա հայրենիքից, դա իր տատիկ-պապիկներից, դա իր ամեն ինչից, որը որ ես ունեցել եմ ու որը որ ես հասկանում եմ, որ դա է ինձ որպես լիճնես թույլ տալի, որ ես ինձ զգամ, դա է իմ արմատները, իսկ որ մարդ չունի արմատներ, նա սենց ասեմ շատ մեծ խնդիրներ ա ունենում կյանքում։ Արտյոմը տասնամյակներ բացակայությունից հետո Հայաստան է վերադառնում 4 տարի առաջ, իսկ հայրենադարձության վերջնական որոշումը կայացնում է 2012-ին եւ 1 տարի է ինչ ապրում է Հայաստանում։ Մի բան անմոռանալիորեն դրոշմված է հիշողության մեջ՝ հայրենիքում ունեցած առաջին զգացողությունը տասնամյակներ բացակայությունից հետո։ Ինչ որ մի բարեկամի երկար ժամանակ չես տեսնում, հետո հանդիպում ես հարազատ բարեկամի, հոգի հարազատ բարեկամի, դա որ տեսնում ես, ոնց որ հասկանում ես, այդ էմոցիաներն են, էլի, որը որ դա, գիտեք ինչ, այդ կյանքի երջանիկ լինել, այդ լավ մեքենայով ֆրֆրալ եւ թանգարժեք խմիչքներ խմելը, դա չէ, էլի։ Այ ես հասկացա, որ ես այդ պահին երջանիկ եմ, ես միջ ամեն օր էստեղ երջանիկ եմ, անկեղծ ասեմ։ Արտյոմ Տատևոսյանը Հայաստանում զբաղվելու է ճրագործությամբ, իր խոսքով աշխարում ամենահամով որակյալ ճրերն են պատրաստելու։ Կա ճրագործ, շատ լավ մարդ է, որի հետ ես ոնց որ համագործակցում եմ եւ օգտագործելով իմ հնարավորությունները, իմ կապերը, ուզում եմ իր ապրանքը արդեն արտահանենք Ռուսաստան, Մոսկվա, քանի որ շատ բարձր որակի արտադրությունա ապրանքը։ Ինչպես նաև արտահանելու։ Հայրենիքում հնարավոր է կյանքը զգալ ու վայելել այնպես, ինչպես անհնար է ցանկացած որևէ երկրում համոզված է երիտասարդը։ Այդ ինչ որ ես տեղ եմ անում, դրա 20%-ն է ես անում Մոսկվայում, 20% ոչ ավել։ Դե Մոսկվայի խնդիրները բոլորին էլ գիտեն, քանի որ ինքը շատ ծանր քաղաք է, ինքը տրաֆիկի խնդիրներ ունի, ինքը հեռավորությունների խնդիրներ ունի, ֆինանսական խնդիրներ ունի։ Դեռ բոլորովին վերջերս է, որ Արտյոմի ընտանիքը տեղափոխվել է Հայաստան։ Դեռ շատ ու շատ ծրագրեր ունեն։ Դեռ երեխաները, ինչպես հարկն է, պիտի ծանոթանան հայրենի երկրին։ Նախատեսվում է այցելություններ պատմամշակութային վայրեր, ինչպես նաև պետք է վայելել մայր հայրենիքի բնությունը, բնության մաքրությունն ու գեղեցկությունը զգալով հայրենիքի շունչը։ Ուզում եմ ստեղ ապրեմ, ուզում եմ ստեղ աշխատեմ, ուզում եմ ստեղ ստեղծագործեմ, ամեն ինչ ուզում եմ կոնկրետ ստեղ անեմ, որովհետև սա է իմ հայրենիքը։